Ազատություն TV-ի ուղիղ եթերը շարունակում է լրատվական կենտրոնը, բարև ձեզ։ Մեկ ժամից ավելի ազգային ժողովը քննարկում էր վարչապետի ընտրության հարցը, այս պահին ընդմիջում է հայտարարված։ Առաջադրված միակ թեկնածուն վարչապետի պաշտոնակատար հոկտեմբերի 16-ին երկրի ղեկավարի պաշտոնից հրաժարական տված Նիկոլ Փաշինյանն է։ Հրաժարական Փաշինյանը ներկայացրեց, որպեսզի դեկտեմբերի սկզբին հնարավոր լինի անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություն։ Կառավարության ծրագրում արտահերթի անցկացման ժամկետեր նշված առավելագույնը 1 տարին, բայց մինչև մայիս Փաշինյանը կարծում է չի կարելի սպասել, երկրում ստեղծված քաղաքական ճգնաժամը հնարավորինս արագ է պետք հաղթահարել։ Որպեսզի գործող ազգային ժողովն արձակվի, խորհրդարանը 2 անգամ չպետք է ընտրի վարչապետ։ Առաջին փորձն այսօր է։ Իր ելույթում Փաշինյանը հայտարարեց, առաջադրումը կրում է ֆորմալ բնույթ և ազգային ժողովը այսօր չպետք է քվեարկի իր օգտին։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, հարգելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ պարզաբանել, որ այսօրվա իմ առաջադրումը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու, կրում է ֆորմալ բնույթ, և ես ելքմբակության կողմից վարչապետի թեկնածու առաջադրվել եմ ոչ թե վարչապետ ընտրվելու, այլ վարչապետ չընտրվելու համար։ Հետևաբար, ազգային ժողովը այսօր չպետք է քվեարկի իմ օգտին։ Իսկ առաջադրման իմաստը առաջկա խորհրդարանական ընտրությունների լեգիտիմության շուրջ շարկումների որևէ հնարավորություն չթողնելն է, առաջիկա ընտրությունները կասեցնելու որևէ իրավական սողանցքը բացառելը, ինչին ես ավելի ուշ ավելի մանրամասն կանդրադառնամ։ Այս պահին ուզում եմ ընդգծել, որ միանշանակ է և աներկբա, որ առաջիկա դեկտեմբերին ունենալու ենք արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որոնք ի վերջո պետք է դառնան Հայաստանում 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին տեղի ունեցած ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխության վերջնական հաղթանակի վերջնական հանգրվանը։ Հեղափոխություն, թե իշխանապոխություն էր Հայաստանում ապրիլ-մայիսին տեղի ունեցածը։ Փաշինյանը հարկ համարեց այս հարցին մանրամասն անդրադառնալ։ Հայաստանում վարչապետի պաշտոնակատարի համոզմամբ հեղափոխություն տեղի է ունեցել, բայց ամբողջական իշխանապոխություն ոչ։ Հայաստանում տեղի ունեցածը հեղափոխություն, թե պարզապես իշխանապոխություն։ Ինձ համար միանշանակ է եւ աներկբա, որ Հայաստանում տեղի է ունեցել հեղափոխություն, հատկապես հեղափոխություն, որովհետև տեղի է ունեցել հասարակական ֆորմացիայի իրական փոփոխություն։ Իսկ այդ փոփոխության իմաստն այն է, որ մինչև 2018 թվականի ապրիլը Հայաստանում դոմինանտ քաղաքական գործոնը որոշիչ ուժը հանդիսանում էր քրեական, տնտեսական, քաղաքական էլիտան, որի և պատկանում էր ողջ իշխանությունը, իսկ հեղափոխությունից հետո Հայաստանի դոմինանտ քաղաքական գործոնը, որոշիչ քաղաքական ուժը հանդիսանում է ժողովուրդը, որը և կարողացավ այդ նույն քաղաքական և տնտեսական էլիտային պարտադրել, որ իր նախընտրած թեկնածուին ընտրեն Հայաստանի Հանրապետության վարչապետ և ճանաչեն ժողովրդի իշխանությունը։ Այս թեման հրատապ է այնքանով, որ կան քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, ովքեր հայտարարում են և պնդում, թե Հայաստանում ընդամենը իշխանապողություն է տեղի ունեցել և ոչ թե հեղափոխություն։ Ճշմարտությունն իրականում հակառակն է։ Հայաստանում հեղափոխություն տեղի է ունեցել, սակայն իշխանապողություն դեռևս տեղի չի ունեցել, համենայն դեպս ամբողջական իշխանապողություն։ Այո, Հայաստանում հաստատված է ժողովրդի իշխանություն։ Այո, Հայաստանում հաստատված է ժողովրդի կառավարություն։ Բայց ժողովուրդը և ժողովրդական կառավարությունը դեռևս չունեն իրենց գաղափարներն ու իդեալները լիարժեքորեն կյանքի կոչելու գործիքը, որովհետև պետական կառավարման համակարգը, եթե ոչ ամբողջությամբ, առնվազն մի հսկայական մասով, ոչ միայն գործում է հին տրամաբանությամբ և սովորույթներով, այլև հին համակարգի վերադարձի թաքուն հույսը սրտի մեջ պահած։ Մարզպետի պաշտոնում Հունան Պողոսյանի նշանակման շարժառիթը ըստ Փաշինյանի Սյունիքում նոր դիկտատուրա հաստատելը չէ։
Pashinyan-ը խոսեց կապանում իր առաջնորդած կուսակցության քաղաքապետի Թեկնածուի պարտությունից եւս, ասաց՝ Կիրակի օրվա քվեարկությունն ու դրա արդյունքները օրինական են, բայց ընտրությունների վրա նրա կարծիքով ազդել է քրեական եւ տնտեսական էլիտան։ Հարաբերականները հույս ունեն, ահա, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում նրանց կհաջողվի գործարկել կապանյան մոդելը։ Լրագրողներն ու վերլուծաբանները միանշանակ ճիշտ են, որ այդքան մեծ ուշադրություն են դարձնում կապանի ընտրություններին, բայց նրանք սխալվում են մեծապես, երբ տեղի ունեցածը կապում են Հունան Պողոսյանին Սյունիքի մարզպետ նշանակելու հետ։ Ընդհակառակը, Հունան Պողոսյանին Սյունիքի մարզպետ նշանակելու որոշումներ կապված Սյունիքում հին համակարգի գոյության վերաբերյալ կառավարության համոզմունքի եւ ստացված տեղեկատվության հետ։ Իմ համոզմունքը հետևյալն է. Սյունիքում հեղափոխություն տեղի չի ունենալու այնքան ժամանակ, քանի դեռ մարզում կան տնտեսական եւ քրեական ուժեր, ովքեր մտածում են, թե իրենք ավելի հզոր են ու կարող, քան պետական ժողովրդական իշխանությունը։ Սյունիքում պետական իշխանությունը պետք է այլընտրանք չունենա։ Սյունիքում պետք է հաստատվի անառարկելի եւ աներկբա պետական ժողովրդական իշխանություն, ուսա ոչ թե քաղաքական խնդիր է, այլ ազգային անվտանգության կարևորագույն հիմնահարց, որի մի շարք պարամետրերի անդրադարձել եմ հոկտեմբերի 19-ին կապանում ունեցած ելույթում։ Եվ 5 ամիսների ընթացքում ձևավորված իմ աներկբա համոզմունքն է, որ այս խնդիրը կկարողանա լուծել միայն ու միայն կառավարման մեծ փորձ, քաղաքական հին համակարգի գործունեության բոլոր մանրամասներին եւ նրբություններին ծանոթ այնպիսի մի մասպետ, ով կկարողանա կասեցնել նաեւ իրավապահ համակարգի նպատակմամբ հին տնտեսական եւ քրեական էլիտայի ազդեցությունը։ Ինչպես ասում են, սա այն դեպքն է, երբ սեպը սեպով պիտի հանես։ Ահա հենց սա է Հայաստանի ոստիկանության պետի երկարամյա տեղակալ Հունան Պողոսյանին Սյունիքի մարզպետ նշանակելու որոշման պատճառը։ Եվ այդ որոշման հիմնական շարժառիթը ոչ թե Սյունիքում նոր դիկտատուրա հաստատելն է, այլ Սյունիքի հպարտ քաղաքացիների ազատությունների եւ իրավունքների երաշխավորումը, որը պարզապես անհնար կլինի առանց քրեական էլիտայի, առանց տնտեսական էլիտայի անառողջ ազդեցությունները չեզոքացնելու։ Եվ դա մի խնդիր է, որ մենք լուծելու ենք հստակ, վճռական եւ անառարկելիորեն։ Փաշինյանը նաեւ աղմկահարույց հայտարարություն արեց ազգային ժողովի պատգամավորներից մեկին առնչվող քրեական գործը, ըստ նրա գրեթե բացահայտվածը խորհրդարան կալանավորման միջնորդություն կներկայացվի, երբ իրավապահների ձեռքի տակ հայտնվի պակասող մի փաստաթուղթ։ Ըստ վարչապետի պաշտոնակատարի, դա երրորդ հանրապետությունում բացահայտված ամենախոշոր կաշառքի դեպքը կլինի։ Օրինակ, ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ կա գործ, որը արդեն 100%-ով ապացուցված գործ է, եւ արդեն 2 ամիս մենք մեր ձեռքի տակ ունեցած մի թղթի ոչ պաշտոնապես պատասխանի, պաշտոնական պատասխանին ենք սպասում, որը մտավ նախաձեռնությունը լինելու այդ պատգամավորին կալանավորելու վերաբերյալ։ Դա կաշարքի գործ է։ Բայց օրինակ այդ 3 ամիսը, որը միք չէր կապված օտար երկրյա դիվանագիտական ներկայացության հետ, 3 ամիս այդ թուղթը չի գալիս։ Եվ մի քիչ մեր դեսպանատունը լավ չի աշխատում, մի քիչ չգինեմ գուցե այդ երկրի հետ որոշ կապեր կան, որ ձգում են։ Ամեն օր, այսօր եկուց, այսօր եկուց, այսօր եկուց։ Լավ, կարելի է մի շաբաթ էլ ձգել, կարելի է մի ամիս էլ ձգել։ Տարբերակ չկա։ Այդ պատգամավորը կալանավորվելու է, եւ դա լինելու է երրորդ հանրապետության պատմության ամենախոշոր կաշառքի դեպքը։ Ամենախոշոր կաշառքի դեպքը, որ իրա թելերով տանելու է էլի ուրիշ բարձրաստիճան պաշտոնյաների հետևից։
Չկասկացեք, մարտի 1-ը մինչև վերջ բացահայտվելու է, հայտարարեց վարչապետի պաշտոնակատարը, նաև կոչանոլով հոգեբանորեն պատրաստ լինել բացահայտումների մեծ ծավալին և ոչ միայն 2008-ի հետընտրական արյունալի բախումների գործով։ Ես հույս ունեմ, որևէ մեկը չի ուզում Հայաստանում տեսնել անողնաշար, անդեմ, անկարծիք, որոշումներ կայացնելու անընդունակ, ամեն քննադատությունի ճկվող, ամեն հարվածից քանդվող և նակաուտի ենթարկվող կառավարություն։ Ես հույս ունեմ, ոչ մեկ չի ուզում այդպիսի կառավարություն ունենալ, որովհետև աշխարհում կան լավ կառավարություններ, վատ կառավարություններ, արդյունավետ կառավարություններ, անարդյունավետ կառավարություններ, բայց յուրաքանչյուր պետության համար ամենամեծ աղետը թույլ կառավարությունն է։ Ցանկացած երկրի համար ամենամեծ աղետը թույլ ղեկավարն է, թույլ իշխանությունն է։ Եվ մեր իշխանությունը երբեք չի լինելու թույլ։ Մեր իշխանությունը լինելու է սկզբունքային, այնտեղ, որտեղ պետք է հարվածի հարվածելու է, այնտեղ, որտեղ պետք է հարվածներ ստանա, ստանալու է հարվածները և ամուր կանգնելու է իր ոտքերի վրա, և մի միլիմետր չի շեղվելու ճշմարտությունից, մի միլիմետր չի շեղվելու ծառայությունից, մի միլիմետր չի շեղվելու առաքելությունից։ Եվ ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ այո, կոռուպցիայի դեմ պայքարը համարում ենք մեր ամենակարևոր առաքելություններից մեկը։ Որևէ մեկը չկասկածի, որ մարտի 1-ի գործը միջև վերջ, միջև վերջին անկյունները բացահայտվելու է։ Եվ ես բոլորից ուղակի կոչ եմ անում պատրաստ լինել հոգեբանորեն, պատրաստ լինել բացահայտումների ողջ ծավալի։ Որովհետև հեշտ չի լինելու իմանալ այն ամենը, ինչ ես համոզված եմ առաջիկայում կիմանալ։ Եվ ոչ միայն ես գործով։ Փաշինյանը հանրապետականին հորդորեց դադարեցնել ռևանշիստական տրամադրությունները։ Հին ընտրական օրենսգրքով ընդհանրապես չեք անցնելու խորհրդարան ասաց։ Հիշեցնեմ, 2 օր առաջ ազգային ժողովը տապալեց ընտրական օրենսգրքի բարեփոխումների փաթեթի ընդունումը։ Հանրապետականն էր դեմ արտահայտվում փոփոխություններին։ Հարգելի հանրապետականներ, ձեզ անընդհատ սխալ ուղղությամբ են տանում, որովհետև տեսեք, այդ հին ընտրական օրենսգիրքը պահելով դուք մեզ մեծ ծառայություն եք մատուցում, որովհետև մենք ինչ ենք ուզում ընտրական օրենսգիրքը փոխենք, որպեսզի ընտրական պրոցեսը հնարավորինս քաղաքական բանավեճի տրամաբանության մեջ տնենք։ Հենց այդ ռևանշիստական մղումները պահեցիք, ընտրությունները մենք ուզենք չուզենք ընելու ասև ու սպիտակի տրամաբանության մեջ դուք զրո ձայն եք ստանալու։ Ձեր միակ շանսը հնարավորինս քաղաքականացնել, որպեսզի մենք խոսենք արդեն փակված համար ենք այդ հին թեման, խոսենք ծրագրերից, բյուջեից, հարկերից, պրոբլեմներից, տնտեսական հեռանկարներից, որտեղ դուք բավականին մեծ ինֆորմացիա ունեք կուտակած և կարող եք հանդես գալ որպես այդպիսին։ Ի վերջո այդ ռևանշիստական բաները թողեք, որովհետև դա ձեզ մենակ վնասում է։ Ի վերջո համակերպեք, որ դուք վերջ ընդդիմություն, գոնե ընդդիմություն մնալու ձեր շանսը պահպանեք, դուք դա նույնիսկ եք չեք ուզում պահպանել։ Հին ընտրական օրենսգրքով դուք ընդհանրապես չեք անցնելու, դուք ապագա խորհրդանշ են, ձեր միակ շանսը փոփոխված ընտրական օրենսգիրքն է, պարզ համամասնական ցուցակը, որ այդ լարվածություն, ինչքան լարվածությունը մեծ եղավ, այնքան ձեր դեմ աշխատում։ Դուք եք չի անընդհատ ասում, ես մթնոլորտը պետք է փոխել, ես մթնոլորտը։ Շարմազանովը հարցնում է, ասում է, այդ բարիկադները մենք ենք կառուցել, բա ով է կառուցել։ Դուք եք կառուցել ձեր կոռուպցիայով, ձեր անընդհատ դավադրություններով, ձեր անընդհատ անադեկվատ մեկնաբանություններով։ Դուք եք կառուցել այդ բարիկադները։ Եթե այդ բարիկադները մի բան են, որի վրա մենք մեզ այնքան վստահ ենք զգում, որ կուզում եք կառուցեք, կառուցեք, մենք խնդիր չունենք։ Բայց մեկը չկա ձեր շահը ձեզ բացատրի, ես չեմ հասկանում։ Եվ մինչև նիստի մեկնարկը Փաշինյանը ազատությանն ասել է անհնար է համարում, որ ինքը այսօր ընտրվի։ Հիմա նիստ ենք պատրաստվում, խնդրում եմ հնարավորություն։ Բայց մեկ հարց ընդհանրապես, հնարավոր համարում եք, որ ձեզ ընտրեն այսօր։ Ոչ։ Ոչ, բացառում եք այդ հնարավորությունը։
Նախագահ Արմեն Սարգսյանը չի ստորագրել խորհրդանում հոկտեմբերի 2-ի արտահերթ նիստում ընդունված ազգային ժողովի կանոնակարգ օրենքի լրացումներն ու որոշել է ուղարկել սահմանադրական դատարան։ Նախագահի աշխատակազմի հրապարակած հայտարարության համաձայն ուսումնասիրություններով որոշակի առերևույթ սահմանադրային իրավական խնդիրներ են նկատվել, ուստի Սարգսյանը որոշել է դիմել դատարան, ներկայացված օրենքը սահմանադրության պահանջներին համապատասխանության հարցը որոշելու համար։ Այս թողարկման թեմաները սրանք էին, մոտ 10 րոպեից խորհրդանում կվերսկսվեն վարչապետի ընտրության քննարկումները, դուք կարող եք դրանց հետևել, մենք ընդմիջմանը նոր թողարկում կունենանք։